Moscova-ում ավարտվել է Ռուսաստանի, Թուրքիայի, Սիրիայի և Իրանի արտգործնախարարների հանդիպումը Սիրիայի խաղաղ կարգավորման վերաբերյալ։ Սիրիայի արտգործնախարարը հայտարարել է, որ առանց իր երկրի տարածքից թուրքական ուժերի դուրսբերման իրադրության կարգավորումը անհնար է։ Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն Թվիթերում գրել է, որ կողմերը պայմանավորվել են համագործակցել ահաբեկչության դեմ պայքարում։ Արտգործնախարարների մակարդակով հաջորդ հանդիպման համար նախատեսվում է կազմել սիրիական կարգավորման ճանապարհային քարտեզի նախագիծ։ Եվ այժմ թեմայի վերաբերյալ զրուցել Լուեմ Արաբագետ Սարգիս Գրիգորյանի հետ, ողջույն պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար, հուսամ մեզ լսում եք։ Պարոն Գրիգորյան, մենք հետևում ենք իհարկե իրադարձություններին եւ տեսնում ենք, թե ինչքան տևական ժամանակ էր կազմակերպվում նման հանդիպում, այն պարբերաբար հետաձգվում էր եւ այլն, երևի թե կողմերի հետ որոշակի համաձայնությունների հետ կապված խնդիրներ էր լինում։ Արտգործնախարարների հանդիպումից առաջ հանդիպել էին նաեւ պաշտպանության նախարարները եւ Մոսկվան իրեն դիրքավորել է որպես հարթակ Սիրիայի ու Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման։ Նախ այս հանդիպմանը ինչ կոնկրետ արձանագրումներ տեղի ունեցան եւ արդյոք այս հանդիպումը ստեղծեց հիմք կամ նախադրյալներ արդեն Բաշար Ալ-Ասադի եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հանդիպման։ Շնորհակալություն այս հնարավորությանը։ Իհարկե սիրական հակամարտությունը այն ծխացող հակամարտություններից է, որը մեր դարոր արևելքում դեռ շարունակվում է եւ կարծես դեռևս երկար կշարունակվի։ Իսկ նման նախաձեռնությունները եւ հանդիպումները միտված են հակամարտության կարգավորմանը ըստ հայտարարությունների իհարկե։ Այստեղ խնդիրը նաեւ որ արդյոք կողմերը պատրաստ են որոշակի զիջումների գնալով հասնել որոշակի զիջումների եւ լուծումների։ Մենք սա հերթական այսպես շղթան էր հանդիպումների, դուք նշեցիք պաշտպանության նախարարների հանդիպումը ինչ այս տեղի էր ունեցել այնուհետև անվտանգության ղեկավարների հանդիպումներ եղել եւ սա նախապատրաստում էր, որ արդեն հաջորդ փուլը կլինի արտգործնախարարների հանդիպումը, ինչը տեղի ունեցավ։ Ենթադրվում է, որ մյուսը արդեն կլինի ավելի բարձր մակարդակի բանակցություններ։ Ինչ կարող ենք արձանագրել, նախ պետք է արձանագրենք, որ սա դերևս այս մակարդակով առաջին հանդիպումն էր հակամարտության սկզբից, երբ որ արտգործնախարարները տետ-ա-տետ, այսպես կան անմիջական այսպես բանակցում են, նստում են բանակցային սեղանի շուրջ, մինչ այդ այդպիսի հնարավորություն չէր ստեղծվել, իսկ սա հնարավորություն է տալիս կողմերին առավել անմիջական ներկայացնել իրենց դիրքորոշումները։ Առաջինը սա, եւ երկրորդը նաեւ, որ այո, մենք տեսնում ենք, որ ամերիկյան, հետ ամերիկյան տարածաշրջանի մերձավոր արևելյան տարածաշրջանի պատկերի հետ մենք, որտեղ որ կողմերը, իսկ սիրական հակամարտության մեջ կողմերը շատ են, բայց առավել ներքաշված կողմերը, նաև Դաշնի Դաշնությունն է, Թուրքիան է, Իրանը, Իսլամական Հանրապետությունն է եւ Սիրիան իհարկե բնականաբար, եւ այս կողմերի միջեւ մենք տեսնում ենք այս հնարավորություն փորձելով գտնել որոշակի լուծումներ, եւ այս բանակցությունները այդ մասին են խոսում։ Ռուսական լրատվամիջոցները հայտնում են, որ բանակցությունների արդյունքում որոշել են ճանապարհային քարտեզ ստեղծել Թուրքիայի և Սիրիայի հարաբերությունների կարգավորման կամ նորմալացման, հա։ Որքանով եք համարում ճանապարհային քարտեզի, այսպես ասած, կյանքի կոչվելը, եթե հաշվի առնենք, որ Թուրքիան ֆիզիկապես ներգրավված է սիրիական ճգնաժամում, սիրիական տարածքներում ներկայություն ունի, դրանք համարում է անվտանգային բուֆերային գոտիներ, տեղահաբեկչության դեմ պայքարի մասին է խոսում եւ այլն։ Որքանով է հնարավոր նորմալացումը սիրիական ու թուրքական հարաբերությունների։ Շատ, տեսեք, շատ բան կախված է նրանից, թե կողմերը ինչպիսի դիճումների կգնան։ Թուրքիան ունի իր ներգրավվածությունը եւ շահերը Սիրիայում, եւ այդ մասին բազմիցս հայտարարել են։ Եվ սրան հակառակ Սիրիան ներկայացնում է իր պաշտոնական տեսակետը, դա թուրքական ուժերի դուրսբերումն է Սիրիայի հյուսիսային հատվածներից։ Ճանապարհային քարտեզի իրականացումը կախված կլինի, թե առանձին փուլերում կողմերը ինչպիսի դիճումների կգնան կամ ինչ ընդհանուր հայտարարներ կգտնեն։ Եվ կյանքի կոչման մասին խոսենք միայն այն ժամանակ, երբ որ կողմերը այդ զիջումների հետևանքով արդեն որոշակի արձանագրումներ եւ արդյունքներ կգրանցեն։ Դժվարանում եմ ասել արդյոք կյանքի կոչվի թե ոչ, բայց նաեւ կարող եմ ասել, որ Թուրքիան ամեն ինչ անելու է, որպեսզի դեռովս դուրս չբերի իր զինված ուժերը Սիրիայի տարածքից, որովհետև պատճառաբանում է, որ այստեղ պայքարում են ահաբեկչության դեմ, ահաբեկչական խմբավորումների դեմ եւ այլն,
Իսկ Թուրքիան, իսկ Սիրիան իր կողմից ամեն ինչ անել է, որպեսզի ցույց տալու համար, որ այս բանակցությունները արդյունավետ կլինեն, միայն այն դեպքում, իսկ այդ մասին խոսել են կողմերը, երբ որ Թուրքիան ուսպեր իր զինված ուժերը Սիրիայի տարածքից. Իհարկե, այստեղ այլ շահեր ևս բախվում են, այլ հարցեր ևս կարելի է, բայց հիմնական ճանապարհային քարտեզի կյանքի կոչման հաջողության գրավականը այս երկու հարցերի մեղմացումն է, ևս երկու հարցերի շրջանակներում կողմերի հետ կապված ընդհանուր լուծումներ գտնելն է, կտեսնենք ապագան ցույց կտա։ Լավ, եթե չխոսենք այսպես ասած հարաբերությունների ամբողջական կարգավորումից կամ նորմալացումից, այնուամենայնիվ խոսենք այս գործընթացի արդյունքում որոշակի բարիդրացիական միջավայրի մթնոլորտի դրական իրավիճակի մասին, կամ իրավիճակի դրական փոփոխության մասին, եւ հաշվի առնելով, որ սիրիական ճգնաժամում ներգրաված են Ռուսաստանը, Իրանը, Թուրքիան, Միացյալ Նահանգները, ապա այն ինչպես կարող է անդրադառնալ մեր տարածաշրջանի վրա մասնավորապես այն հարցերի, որոնք կարող են վերաբերել Հայաստանին։ Եթե տեսեք ակամարտության մեծ իրական ակամարտության մեջ ներքաշված երեք ուժեր, եւ այս ֆորմատում ներկայացված երեք ուժեր ներկայացված են Կովկասում, խոսքը Ռուսաստանի Դաշնության, Թուրքիայի եւ Իրանի Իսլամական Հանրապետության մասին։ Պարզ է, որ մեր տարածաշրջանում սա կապտասոլվի միայն այն դեպքում, երբ որ սիրական հակամարտության խաղ բանակցային գործընթացում որոշակի հաջողություններ արձանագրվեն։ Եվ զուգահեռ հաջողություններին մենք կտեսնենք, որ որոշակի չափով ազատություն կտրվի այդ երկրներին նաև այս տարածաշրջանում։ Իհարկե, մենք սիրական հակամարտության մասին լրատվամիջոցներում գոնե մի քիչ պասիվություններ նկատվում, այսինքն այն թոփ տասնյակում չէր Սիրիայում տեղի ունեցող գործընթացները, որովհետև գիտեք, որ վերջին, այսինքն ուշադրության կենտրոնը ավելի շատ եվրոպաներ եւ ուկրաինական ճգնաժամը, բայց ես նշեցի իմ խոսքում, որ սիրական հակամարտությունը դեռևս ծխացող հակամարտություն է եւ չի դադարելու սա, այնպես որ այստեղ կողմերը ունեն հետաքրքրվածություն, բայց միայն ժամանակ եւս մեկ անգամ պատասխանելով ձեր հարցին, այստեղ գրանցելով հաջողություն, իրենք կստանան որոշակի ազատություն այլ տարածաշրջանում, այդ թվում նաև Կովկասում իրենց դիրքորոշումները պարզեցնելու համար եւ առավել ակտիվ քաղաքականություն վարելու համար։ Հետեւաբար սիրիական հակամարտության հանգուցալուծումը նաև այս ֆորմատում ներկայացված երկրների դիրքորոշումներով պայմանավորված, և կտեսնենք, թե հավանաբար գոնե այս ֆորմատը, որովհետև պարզ է այս ֆորմատը այս մակարդակի վրա, իհարկե սա առաջին անգամ է տեղի ունենում նման ձևաչափով, բայց ֆորմատը որպես այդպիսին դա Աստանայի ֆորմատի շարունակությունն է, և այստեղ մենք Աստանայի ֆորմատում որոշակի ամենդեգություններ իրավություն Ժնևյան իհարկե ձևաչափի մենք ինչ-որ հաջողություններ արձանագրել էինք, որտեղ որ հենց ես 4 կողմերը ներկայացված են։ Այնպես որ սա այս մակարդակով առաջինն է, բայց ֆորմատը որպես այդպիսին ծանոթ է, եւ այստեղ Աստանյան գործընթացի շարունակությունն է, հետեւաբար մենք նաեւ որոշակի տարբերություններ կտեսնենք եւ նաեւ որոշակի ըստիս հաջողություններ կտեսնենք այս ձևաչափով կողմերի միջև բանակցությունների ժամանակ։ Շնորհակալ եմ զրույցի դիտարկումների համար, հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի Արաբագետ Սարգիս Գրիգորյանին։